Ելենք նաև իմ քայլի մեր գործընկերներին, բայց վերջին տվյալներով ասացին, որ Մալբրիով նամակ են ուղարկել, որ իրենք չեն մասնակցելու։ Նամակը չգտանք, բայց ամեն դեպքում ուզում եմ իրազեկել, որ հրավիրված են նաև խորհրդանական իշխող խմբակցությունը երիտով հանդես գալու և ընդհանրապես լսումներին մասնակցելու համար։ Նաև մի քանի րոպե առաջ տեղեկություն ստացանք, որ սահմանադրական դատանը վարույթ է ընդունել ազգային ժողովի 1/5 կողմից ներկայացված դիմումը կապված սահմանադրական փոփոխությունների հետ, խորհրդանում, որ տեղի ունեցավ։ Գիտեք, դիմում ներկայացվել էր 1/5 ստորագրություններով Բարգավաճ Հայաստան, Լուսավոր Հայաստան խմբակցությունների կողմից։ Սա էլ վերջին տեղեկությունը, որ կարող են փոխանցել։ Այսինքն, պայմանավորվեցինք լսումների